Ողջույն, սիրելի հայրենակիցներ, երեկ գիշեր, երբ մենք փորձում էինք քնել, Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում սկսեց հռչակել իր նոր նախաձեռնությունը, որը վերաբերում էր նոր արշավի։ Հիմա նայենք մի փոքր։ Արքեպիսկոպոս Ադամյան։ Տեր Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյան։ Հիմա քաղաքական կոնտեքստը սրա ինչ է կատարվում։ Այսինքն Փաշինյանը չի գնացել Արարատյան թեմ կամ այլ թեմ, կամ Մասյացոտնի թեմ, որտեվ այդ տիրադավ եպիսկոպոսներից են թեմերը ղեկավարում դեռևս, չգիտեմ ինչու, չի գնացել, բայց այդ մարդիկ եկել են իր մոտ, այսինքն վարչապետի պաշտոնական կեցավայր են եկել։ Փաշինյանը առաջին անգամ պաշտոնապես ստորագրում է փաստաթուղթ, որպես ոչ թե քաղաքացի սովորական, սովորական հավատացյալ, այնպես ինչպես ինքն է ասում, այլ որպես վարչապետ։ Եվ համաձայնության մի քանի հոգու բացակայություններով 10 եպիսկոպոսների հետ, ում արդեն բոլորը հռչակել են, նաև Միքայել Սրբազանի շնորհիվ, նա է հռչակել տիրադավ եպիսկոպոսներ։ Այսինքն այս եպիսկոպոսների հետ փաստաթուղթ է ստորագրում եւ ըստ էության նոր բան չկա փաստաթղթի մեջ, նույն բանն է, ինչ որ ինքը նախկինում ասել է, որ կլինի տեղապահ, տեղապահ կդնենք, սա կանենք, նա կանենք, այսինքն կաթողիկոսին կհանենք, տեղապահ կդնենք, հետո ընտրություններ կկազմակերպենք, էս կանենք, այն կանենք, բայց այստեղ ի՞նչն է էական, որ առաջին անգամ նա ի պաշտոն է, որպես վարչապետ, ստորագրում է փաստաթուղթ, խախտելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, ինչպես նաև կատարում քրեական օրենսգրքով արգելված արարք, խառնվում է կրոնական կազմակերպության ներքին գործերին եւ օգտագործում պետական ամբողջ իշխանությունը այս պրոցեսի համար։ Մինչեւ հիմա էլ էր նույն բանն անում, սիրելի հայրենակիցներ, բայց ասում էր՝ ես որպես հավատացյալ, ես Աստծուն հավատում եմ, քանի որ նրանք շեղվել են, ես ուզում եմ նրանց հետ բերել, եկեղեցին բանել, բան, տենց հավատքի մեջ էր։ Հիմա ի պաշտոն է իր կեցավայրում այս պրոցեսը տեղի է ունենում։ Նա զրկում է իր բոլոր պաշտպաններին, ովքեր իրեն պաշտպանում էին, որ այ նա որպես հավատացյալ է սա անում, ոչ թե որպես վարչապետ, հետեւաբար սահմանադրության, օրենքների եւ այլնի հետ խնդիր չկա։ Անվտանգության ուժերը գալիս են, որտեվ ինքն է գալիս, չնայած Էջմիածնում բացահայտվեց, որ ինքը չի գալիս, բայց 10 տիրադավներին ուղեկցում են աղացե ինչ-որ բաներ, դիմակներով, կապիշոններով փակված ինչ-որ մարդիկ։ Եվ այս ամբողջ բանը փլուզեց։ Ինչու՞, որովհետև սա, սիրելի հայրենակիցներ, ներվերի պայքար էր։ Այն որ մենք անդադ ասում էինք՝ դու պարտվում ես, դու պարտվում ես, իշխանության ատամները կոտրվեցին, ջարդվեցին, բան, դրանով ըստ էության մենք ինչ էինք անում։ Վարչապետին ասում էինք՝ կամ դու պետքա դուրս գաս պրոցեսից, վերջնականապես արձանագրես, որ դու պարտված ես եւ հետ քաշվես։ Կամ եթե դու շարունակես մտնել պրոցեսի մեջ, իսկ մեր այդ հայտարարությունները բնականաբար իրան գրգռում էին, որ ինքը մտնի այդ պրոցեսի մեջ։ Դա բերելու է նրան, որ դու ջախջախվելու ես։ Եվ ըստ էության ինքը այս գործողություններով նվեր է անում Հայաստանի Հանրապետության քաղաքական ընդդիմությանը, բոլոր նրանց, ովքեր հասկանում են քաղաքականությունը ինչ է, եւ այլևս հարցը հռչակում որպես ընտրություններին սպասվող թիվ 1 հարց։ Եւ հետեւաբար ընդդիմադիր ուժերը ինչ պետք է անեն, ես տոներից առաջ խոսել եմ սրա մասին, եւ տարբեր արձագանքներ կան, եւ իշխանության ճամբարում նաեւ խուճապ կա այս իմաստով, որովհետեւ տեսնում եմ, թե ինչ ձև են արձագանքել, որ պետք է ստեղծվել ընդդիմադիր մեկ բևեռ, ձևավորել ընդդիմադիր մեկ բևեռ, մեկ ցուցակ, բոլոր տարաձայնությունները դնել մի կողմ, որովհետեւ տարաձայնությունները փոքր հարցեր են։ Եկեղեցին ավելի բարձր է, պետությունը ավելի բարձր է։ Հասկանում եք, հիմա մենք ինչ խնդիր ունենք, մենք պետք է պաշտպանենք մեր պետությունը, եկեղեցին, մեր ինքնությունը։ Այս երեք հարցերն են։ Այս երեք հարցերը պաշտպանելու համար կարիք չկա դնել քննարկել, թե ով որ թվին եւ այլն եւ այլն ինչ արել, չգիտեմ ոնց արել։ Կարիք կա ձևավորելու մեկ հարթակ, այս Փաշինյանի արած նվերը օգտագործել եւ այլևս եկեղեցու հարցը քաղաքական է, ոչ ոք թող չկանգնի ասի, որ եկեղեցու հարցը հիմի արդեն սա քաղաքական հարց չի, սա ուղղակի ինտեղ ինքը ուզում է, չգիտեմ ինչ անի, այլևս այն քաղաքական հարց է, սահմանադրական կարգի հարց է, որովհետեւ կա պաշտոնապես ստորագրված փաստաթուղթ, երեկ գիշերը վարչապետը Փաշինյանը նման փաստաթուղթ է ստորագրել։ Ինչ վերաբերում է դրանից հետո արված հայտարարությանը, որ դե Ճրագալույցի պատարագը կգնանք բան, Երևանում Սուրբ Սարգիս եկեղեցի, բանը Սուրբ Ծննդյան պատարագը կգնանք Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, բան, սիրելի հայրենակիցներ։ Ըստ էության, քանի որ Արարատյան թեմի առաջնորդը Նավասարդ Կճոյանը տիրադավ է դարձել, այդ ամբողջ թեմի եկեղեցիներում, որտեղ ինքը ուզում է, կարողանում է մտնել այդ միջոցառումները իրականացնել։ Եվ ըստ էության սա նոր, այսինքն նոր եկեղեցի ինքը չի գնում որպես այդպիսին գրավելու, չնայած Գրիգոր Լուսավորիչում, որքան որ հասկանում, դեռ չի եղել, բայց նույն թեմն է։ Ինչու է Նավասարդ Կճոյանը շարունակում լինել թեմի առաջնորդը, որ կարող էր ազատվել վեհափառ հայրապետի հրամանով, այդտեղ մեծ հարց կա, ես այդ պահանջը ներկայացրել եմ եւ պնդում եմ այդ պահանջը, եւ նաեւ մյուս հարցը կա, որ Երևանում գործող քահանաները ինչ կարծիք ունեն այս ամեն պրոցեսի վերաբերյալ, էս էլ է շատ կարեւոր, որ այս խնդիրը բարձրացվի եւ բարձրաձայնվի։ Բայց նա չի գնում Մայրաթոռի վրա, չի գնում այլ նոր թեմի վրա, որը դեռ որևէ ձևով ասպատակված չի, այլ Երևան քաղաքում ուզում է փողոցներում ուխտ երթով, բան տենց խաչերով է կալած, բան տենց դեմից քայլելով գնալ, եւ այստեղ ի՞նչ է պետք անել։ Պետք է բոյկոտել այդ միջոցառումը, կոնկրետ այդ ուխտ երթը, բոլոր այն միջոցառումները, որը կազմակերպում է Նիկոլ Փաշինյանը, պետք է բոյկոտել։ Ինչու՞։ Որտեւ դրանք մեր եկեղեցու կրոնից, ծեսից, դոգմայից դուրս են, հետեւաբար դրանք պրոբլեմ են եւ մեղք է այդտեղ որևէ բան դեր կատարելը, եւ մյուս կողմից նաեւ դա ուղղված է մեր պետականության հիմքերի քանդմանը։ Հետեւաբար նույնպես չի կարելի այդ միջոցառումներին մասնակցել, պետք է տոտալ բոյկոտել։ Նաեւ այդ միջոցառումները հղի են քաղաքացիական տարատեսակ բախումներով, որտեղ պատկերացնենք այդ ուխտ երթը եկավ, հասավ, ասենք Սուրբ Աննա եկեղեցի, հետո գնաց, ասենք, չգիտեմ, Գրիգոր Լուսավորիչում գնացինք, բան չէ, ուրիշ մարդիկ եկան, չէ, ովքեր իսկական հավատքի կրողներ են եւ չեն ուզում այս խժդժությունները։ Եւ հետեւաբար այն մարդիկ, ովքեր իր հետ գնում են, եւ այն մարդիկ, ովքեր այնտեղ են, իրար հետ կարող են ունենան խնդիրներ։ Պարզ է, ոստիկանական ուժերը, գվարդիա, ԱԱՑ, բան, ինչ ունի այս պետությունը, բերելու է լցնի տեղ, որ ցույց տա շատ մարդ եւ այլն եւ այլն, բայց ես պնդում եմ, որ ժողովրդական աջակցություն չունի, եւ այն ինչ որ ինքը երեկ արեց, դա նաեւ այդ 10 տիրադավ եպիսկոպոսների պահանջն էր, որովհետեւ իրանք ասում են, եղբայր, մեզ քաշեցիր, բերիր քու կողմ, բան, եկանք տարբեր գործարքներով, եկանք կողքդ կանգնինք, չես կարողանում հանել վեհափառին։ Եւ ստիպված, հա, բերում է այդ դաշտ, այսինքն ոնց դու պետական ռեսուրս ձեռդ բան չես կարողանում անել։ Պետք է Հայաստանի քաղաքական ընդդիմությունը պատրաստ լինի ցանկացած սցենարի։ Սցենարները լինելու են տարբեր։ Իրենք հասկանում են, որ տենց էլ ուխտով չեն կարող գնալ Էջմիածնի վրա, որովհետև դա հստակ բախումների եւ բանի տեղիք է տալու, հետեւաբար այլ սցենարներ են քննարկում, այլ սցենարներ են մտածում։ Այդ սցենարների մասին կխոսենք, բայց հիմա շատ կարևոր հանգամանք կա։ Փաշինյանը ընտրություններից առաջ հռչակել է քաղաքական թիվ 1 թեմա, այդ թեման դարձել է քաղաքական եւ ասում է՝ քաղաքական ընդդիմություն, հավաքվեք, եկեք ինձ հանեք։ Հիմա հույսը ինչի վրա է դրել, որ քաղաքական ընդդիմությունը բոլորը, հա, չպետք է հասկանան այդ պրոցեսը եւ չփորձեն որևէ բան անել, որ իրան հեռացնեն ընտրությունների միջոցով։ Ինչի վրա է հույսը դրել։ Մարդը սխալը արել է, մեծագույն, մեծ սխալը, քաղաքական սխալն արել։ Մինչեւ հիմա ինչ անում էր, մեղք էր, սխալ էր, բան։ Հիմա քաղաքական սխալն է արել։ Ինքը իր էլեկտորալ բազային հարվածում է եւ նաեւ կոնսոլիդացնում է հակառակ էլեկտորալ բազան։ Քաղաքական իմաստով եմ սա բացատրում, ընտրական իմաստով։ Այսինքն ընդդիմությունը ինչքան պետք է չպատկերացնի ինչ է կատարվում, որ շարունակի պնդել, որ դե մենք բան կանենք, մի 20-30 ուժով Գյումրիի նման կգնանք, տենց կմտնենք այնտեղ, հետո այնտեղ կմիավորվենք, հետո սենց բաներ կանենք, բան տենց ինչքան պետք է, էլի, այս հարցը քննարկվի։ Ես շարունակում եմ պնդել եւ բոլոր իմ ընդդիմադիր գործընկերներին, անկախ բոլոր տեսակի տարաձայնությունից, կոչ եմ անում ձևավորել միասնական հարթակ եւ այդ հարթակի թիվ 1 խնդիրը դնել մեր պետության, մեր եկեղեցու եւ մեր ինքնության պաշտպանությունը։ Իշխանությունը փոխելուց հետո մնացած բոլոր հարցերը, ով ինչ տարբեր հարցեր ունի, այդ բոլոր հարցերով տարբեր քննարկումներ կլինեն, տարբեր պրոցեսներ կլինեն, այդ բոլոր հարցերը կկարգավորվեն։ Հետեւաբար առաջնայինն ու երկրորդականը պետք է իրարից տարանջատել, որպեսզի դրանք չխանգարեն ընդհանուր կոնսոլիդացիոն պրոցեսներին ընդառաջ։ Լավ մնացեք եւ օգտվելով առիթից շնորհավորում եմ բոլորի Սուրբ Ծնունդը։ Այսօր Ճրագալույցի պատարագն է եւ վաղն էլ Սուրբ Ծնունդն է։ Տարածեք, խնդրում եմ, այս տեսանյութը, բազմապատկեք նրա էֆեկտը, որպեսզի բոլոր, բոլոր, բոլոր ընդդիմադիրները եւ ընդդիմադիր ուժերը, ընդդիմադիր ուժերի հետևորդները նույնպես իրենց առաջնորդների մոտ ձևավորեն, պնդեն այս օրակարգի իրագործումը։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։